ոնց ասեմ, ոչ ժողովրդավար, այսինքն 10% ընդամենը ամփոփված վիճակում դուրս են գալիս, մենք հաղթել ենք, ի՞նչ էին ասում, ինձ ձեզ ոչ։ Իրենք ասում էին, այս իրենց պայմանների իմ համար ամենայն դեպս այս պայմանության թշնամական երկրներին, որ ինչ որ պայմանավորվել ենք, օքեյ է, նորմալ է, մի մտածեք։ Այդ հափշտապ հաղթանակ հայտարարելը արդեն պարտվողի հոգեբանություն է, եւ երկրորդը, մենք բոլորս ապրել ենք Հայաստանում եւ փառք Աստծո, եթե անձամբ էլ չէ, տիրապետում ենք, ընդհանրապես հաղթել ինչ է նշանակում, չէ՞։ Մենք գիտենք հաղթողի հոգեվիճակը, հաղթողի պարելաձևը։ Հավատացած եղեք, սա հաղթողի պարելաձև չի։ Այսինքն ուժայիններով շրջապատված, տանեն կալանքի, վարսահարդար չթողեն ներս, չտանեն բժշկի, չգիտեմ, էս չանեն, էն չանեն, ուզում ասեմ, Երկրորդը, որ դեպքում կհամագործակցեք իշխող ուժի հետ։ Մեր Նարեկը Կարապետյան հայտարարեց, որ եթե լինի առողջ նախագիծ, եթե լինի Հայաստանի Հանրապետության շահերին համապատասխան, մենք քննարկենք։ Եւ նաեւ հավելեց, հաշվի առնելով իրենց գործելաոճը, իրենց պահվածքը, դժվար թե այդպիսի կառուցողական ինչ որ բան բերեն։ Հա։ Այսինքն կարող է սոցիալական ինչ որ, հա։ Բնականաբար, գիտեք ինչ, տեսեք, իրենց ցանկությունն է այստեղ չտեսնել բանավեճ։ Փոփոխությունների հարցով չեք մտնի իրենց օրակարգի մեջ։ Այսպես ասեմ, մենք կմտնենք այն քննարկման մեջ, որը մեր ամբողջ հանրությունը կտեսնի, որ դա ի շահ Հայաստանի Հանրապետության եւ ժողովրդի է։ Ուղղակի մի քիչ գլխավոր օրակարգը իշխանության հեռացնելու օրակարգ, չի փոխվել ոչ մի բան։ Իսկ առաջին օրենսդրական նախաձեռնությունները որոնք են, կամ ձերը, կամ խմբակցության։ Տարբեր, թույլ տվեք այս պահին չբացահայտել, քննարկումներ են ընթանում, մենք արդեն ունենք շատ մտքեր, գաղափարներ, որոշ դեպքերում համարյա պատրաստ արդեն օրենսդրական նախաձեռնություններ, բայց չեք առարկացնում, որովհետև ընտրողները սպասում են նաև այդ Սենց ասեմ ձեզ, ինքնագործունեություն որպես այդպիսին։ Ամեն մեկս մենք սուբյեկտ ենք այստեղ, ունենք այդ սուբյեկտայնությունը, մեր մոտ շատ հետաքրքիր քննարկումներ են տեղի ունենում։ Այնպես չի, որ մեկը որոշեց, բոլորը պետք է անեն, իհարկե վերջնական խոսքը խմբակցության ղեկավարինն է, բայց հաշվի առնելով, որ կա, չգիտեմ, 5, 10, 20, ես էլ ունեմ օրենսդրական նախաձեռնություն, բայց պետք է քննարկենք ինչ հերթականությամբ է դա գնալու եւ առաջինը բնականաբար շատ կարեւոր է։ Իրենք կարծես թե շտապում, որտեղ չի բացառվում, որ ինչ որ օրենք բերեն, որ դուք պատգամավորներով, կուսակցության ներկայացուցիչները չկարողանան, օրինակ, մարզեր գնան, ինչ որ բան նվիրեն։ Սա համարում են Այսինքն բարեգործությունը աշխատի ամբողջ մարզեր եք, չէ, վերջին օրերին գրում, պարոն Կարապետյանը տեխնիկա էր, չէ, նվիրում համայնքներին։ Հիմա փորձում են սա ներկայացնել նաև Հիմա ես ձեզ սենց հիմա ես ձեզ մի հարց տամ։ Փոփոխություններ բերեն, օրենքի նախագիծ բերեն։ Դուք պատկերացնում եք, մեր ժողովրդի վերաբերմունքը արգելեն որևէ բարեգործի, բարերարի ինչ որ նվեր անել։ Գիտեք, այդ աննորմալությունը Դե հիմա խոսում են այդ մասին, ասում են, տեսել են այդ օլիգարխների նվերների ճակատագիրը, հետո ինչ ա լինել։ Չէ, թող բերեն կտեսնենք, չեմ կարծում դա հաջողի իրենց, որովհետև անգամ իրենց ընտրողները իրենց կգամեն անարգանքի սյուն լինելը, չի կարելի այդպիսի բան անել։ Ամեն դեպքում այնպես չի, որ Սամվել Կարապետյանը նոր-նոր, ասենք, այդ քաղաքական ուժի ստեղծելուց հետո բարեգործություն արեց։ Նորից կրկնում եմ, աստվածահավատ, աստվածավախ մարդը, իսկ աստվածահավատ մարդը բարեգործություն անելուց չի բարձրաձայնում։ Ինքը իր գիծը շարունակել է արդեն ինչքան մոտավորապես 30 տարի։ Հիմա էլ չի փոշմանում, մեկ-մեկ որ զրուցում ենք, ասում ենք, դե պետքա բարձրաձայնենք, բան չի, ասում ես ճիշտ եմ ապրել։ Երբ որ մարդուն մի բան տալիս ես, հետևից մի հատ էլ տեսախցիկ ես դեմ տալիս, որ շնորհակալություն հայտնի, դա հայ քրիստոնյային վայել բան չի։ Իսկ մտահոգություններ չկան, որ Սամվել Կարապետյանը կարող է արժանանալ նաև Գագիկ Ծառուկյանի ճակատագրին, որովհետև մենք տեսնում ենք, որ պարզապես խլում են, կարելի ասել նաև գողանում են Գագիկ Ծառուկյանի ունեցվածքը, նույնիսկ են, ասենք, մարզասրահի տեխնիկան մարդկանց չեն վերադարձնում։ Դե հիմա տեսեք, նորից կրկնվեմ, դա հաղթողի հոգեբանություն չի։ Ընդհանրապես հաղթողի ինչ ոնց է, չէ՞, լինում են մեծահոգաբար, ավելի ուժեղի դիրքերից, հաղթողի դիրքերից, սրանք գործողություններ են, այսպես ասած, փրփուրներից կախվելու։ Նախկինում կարողանում էինք ասել կապիտալի վերաբաշխում, չգիտեմ, այլ ինչ որ անուններ էինք տալիս, հիմա սրան ինչ անուն տանք, ոնց որ բեսպրիդելի շրջանակում։ Ռեյդերսկի захվատ։ Հիմա կասեն, բա ռուսամետ, ռուսերեն, բան, դե մի հատ գիտեմ, էդ եմ ասում։ Անգլերեն դրա թարգմանությունը չգիտեմ, թե չէ կասեն։ Չի լինում։ Եվրոպա գնացողը, օրինակ ինքը որ ասեր գնում եմ Հյուսիսային Կորեայի ճանապարհով, նա լրիվ նորմալ կլիներ, ոչ մեկ չէր էլ մեղադրի, կասեր դե Հյուսիսային Կորեայի ճանապարհով ես գնում, մի հատ կնոպկով պիտի ազգը լացի։ Բայց ասպա գնում եմ Եվրոպայի ճանապարհով, գալիս են տենց րոպեներով փաթաթվում իրար համբուրում են, բայց նույն եվրոպացին այս մեր երկրում կատարվողի կես տոկոսը թույլ չի տա, որ իր երկրում կատարվի։ Էնպես որ սրանք շատ խիստ ժամանակավոր են հավատացած։